Սամվել Բաբայանը հայտարարում է, թե պատրաստ է Բաքվում քննարկել Արցախահայերի ճակատագիրը, մասնավորապես նրանց հնարավոր վերադարձը Լեռնային Ղարաբաղ։ Ես Բաքու եմ գնամ, Աֆրիկա եմ, ձեզ ասել եմ, որ ոչ մի բան, ես պատրաստ եմ, իմ ժողովրդի համար պատրաստ եմ, այն որտեղ ձեր բակալացի մի պահում է, ես դեռ 26 տարեկան եմ եղել, որ նստել եմ։ Իսկ ինչ կարգավիճակով պետք է հայերը վերահաստատվեն Արցախում, Բաբայանը խորհուրդ է տալիս չվռազել։ Եկեք չվռազվենք, եթե մենք հատուկ կարգավիճակ չստանանք, ավտոնոմ ռեսպուբլիկայի կամ եւալ, մենք որևէ տեղ չեն գնալու եւ արցախցիները չեն գնալու վերաբնակեցման։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատարը գիտի, 1% էլ չկա, 1% հավանականություն էլ չկա, որ Ադրբեջանը ավտոնոմ ռեսպուբլիկայի կամ ինքնավար մարզի կարգավիճակ կտա Ղարաբաղին։ Բայց համոզված է, պետք է բանակցել Բաքվի հետ։ Վստահեցնում է, գոնե մինչև վերջին 24 ժամյա պատերազմը ադրբեջանցները պատրաստ են եղել խոսել։ Ո՞վ է այդ տեղեկությունը հայտնել ձեզ, որ պատրաստ։ Տատիկս։ Չէ, ես լուրջ հարց եմ տալիս։ Դե դա լուրջ չի, ասիկ դու ինձ հետ խոսում ես, ուզում ես քննես։ Կա որևէ երաշխիք, որ Հայաստանի իշխանության հետ բանակցություններից հրաժարվող Ալիևյան ռեժիմը դեմ-առ-դեմ քննարկում կունենա արցախցիների հետ։ Բացատրում եմ ձեզ, Ադրբեջանը չի ուզում Հայաստանի Հանրապետության հետ քննարկի իր ներսի խնդիրը, այսինքն Ղարաբաղի խնդիրը ինքնամարմ է իր ներսի խնդիրը եւ քո հետ պատրաստ չի ինքը քննարկելու։ Սա այլ հարց է, եթե այդ կոնտեքստում ես նայում, այո, չի ուզում։ Իսկ եթե Ղարաբաղի ժողովուրդը ընտրած իր ղեկավարով բանակցում է Ադրբեջանի հետ, դա այլ մի այլ խնդիր է։ Հասկանում եք։ Ադրբեջանի հետ երկխոսությունը Բաբայանը պատկերացնում է մինչև սեպտեմբերի 19-ի պատերազմը իր կողմից Բաքու ուղարկված փաթեթի 23 կետերի շուրջ, իսկ թե ինչ կետեր են դրանք, չի ասում։ Ինչ է գրված այդ փաթեթում։ Դե բաչեղավ է, դու արդեն հարցեր ես տալիս, որ այսինքն արցախցիները թեման փակի էլի, հարցեր ես տալիս, որ կապ չունի։ Մեկ ուրիշ աղմկոտ հարց, որ կապ ունի այդ հարցի հետ։ Բաբայանին մեղադրում են, որ մինչև արցախյան մեծ դրաման նա որևէ պաշտոն չունենալով ուղիղ կապ է հաստատել Ադրբեջանի հետ ու պետք է դատվի։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղարը հավաստիացնում է, որ այդ իրավունքն իրեն նախագահ Արայիկ Հարությունյանն էր տվել։ Արցախի հանրապետության սահմանադրությամբ, Արցախի հանրապետության նախագահն միակ արտաքին քաղաքականություն վարողն է, որը ինձ, Սամվել Անդրանիկի Բաբայանին, տվել է այդ հնարավորությունը, որ ես բանակցեմ։ Ըստ Սամվել Անդրանիկի Բաբայանի, Ադրբեջանի հետ թաքուն բանակցելու համար իրեն մեղադրողները ներկա են եղել այդ հանդիպմանը, որտեղ ինքը բանակցելու իրավասություն է ստացել, ասում է, քարլռություն են պահպանել, գլխով են արել։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այդ 5-րդ շարացունը ինչի է դες գորգորում։ Ինչ է պատահել։ Հիվանդացել է։ Քնչական վարչության տեղը գիտեն, դիմումները գրեն ու արկեն դեղ, որ Բաբայանին դատեն։ Ես արդեն իրաց մասին գրել եմ, որ իրանցով զբաղվեն։ Կարում են իրանք էլ գրել։ Եթե կարում են գրել, խնդրեմ։ Իսկ արդյոք ուղիղ է բանակցել Բաբայանը ադրբեջանցիների հետ, թեմայի հետ կապ չունեցող հարցերը շարունակում են լրագրողները։ Դուք ուղիղ եք բանակցում նրանց հետ։ Չէ, հարևանով։ Հարևանով, թե առանց հարևանի, Սամվել Բաբայանն իրեն է պատկերացնում Արցախի անունից Ադրբեջանի հետ բանակցող։ Իսկ մինչ դա նա առաջարկում է, որ Արցախի վտարանդի խորհրդարանը, Գերագույն դատարանը վերանայեն Արցախի Հանրապետությունը լուծարելու հրամանագիրը, տեսնեն, արդյոք այն համապատասխանում է սահմանադրությանը ու որոշեն հետագա քայլերը։ Եթե չի համապատասխանում, ապա կերացնվի այդ կետերը խախտելու համար այդ նախագահին եւ կընտրի նոր մարմին, որ ոչ թե նախագահ, նոր մարմին, որ կառավարի փորձի ամբողջ ժողովրդին վերաբնակեցման խնդիր կամ բանակցությունների խնդիր եւ այլն, եւ այլն։ Միասնական հայրենի կուսակցության ղեկավարն ասում է, որ դիմել է Արցախի ազգային ժողովի փոխնախագահին արցախյան քաղաքական ուժերի մասնակցությամբ խորհրդատվություններ կազմակերպել իր առաջարկի շուրջ։ Ըստ նրա, նախնական պայմանավորվածություն կա քննարկումները սկսել եկող շաբաթվա սկզբին։
Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան եւ Անի Ղանդիլյան, Հայլուր։